Ադրբեջանի երեխաների խնամքի և պաշտպանության գիշերոթի հաստատություն, Բյուրեղավանի երեխաների խնամքի և պաշտպանության գիշերոթի հաստատություն, Գյումրու երեխաների խնամքի և պաշտպանության համար 1 գիշերոթի հաստատություն, Գյումրու Ֆրիտյոֆ Նանսենի անվան երեխաների և խնամքի և պաշտպանության համար 2 գիշերոթի հաստատություն, Վանաձորի Մանկատուն պետական ոչ առևտրային կազմակերպությունները լուծարելու Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի հունիսի 26-ի համար 899, Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի հոկտեմբերի 17-ի համար 1738-ն և Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի նոյեմբերի 28-ի համար 1906-ն որոշումները ուժը կորցրած ճանաչելու մասին։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան։ Տիկին Բաթոյան, բայց այս որոշման առաջի հատվածը բանի ֆեյք նյուզին տրամաբանությամբ է շարադրված, հիմի նորից այսօր մեծ աղմուկ կլինի, որ Հայաստանի կառավարությունը փակում է մանկատները, գիշերոթիկ դպրոցները և այլն, և այսպես շարունակ։ Խնդրում եմ սա հաշվի առնելով ներկայացրեք հարցը ամբողջական։ Շնորհակալ եմ մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման այս նախագիծը մշակվել է նկատի ունենալով Հայաստանի Հանրապետությունում երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումները, երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացումը և բխում է կառավարության 2016 թվականի սեպտեմբերի 15-ի Հայաստանի Հանրապետությունում կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների խնամքի այլընտրանքային ծառայությունների համակարգի զարգացման հայեցակարգի կատարումն ապահովող միջոցառումների ծրագրին հավանություն տալու մասին համար 36 արձանագրային որոշման հավելվածի 1-ի երկրորդ կետի կատարման անհրաժեշտությամբ։ 2019 թվականի հունիսի 1-ի դրությամբ հաստատություններում խնամք է ստացել 260 երեխա, որոնց թիվը գնալով կրճատվել է պայմանավորված երեխաների կենսաբանական ընտանիք վերադառնալու փաստով։ 2019 թվականի հոկտեմբերի 28-ի դրությամբ հաստատություններում խնամք է ստացել 130 երեխա։ Այս տարի իրականացվել է հաստատություններում խնամվող երեխաների և նրանց ընտանիքների կարիքների խորը գնահատում սոցիալական աջակցության տարածքային մարմինների միջոցով մարզպետարանների և միջազգային գործընկերների ներգրավմամբ։ Ընտանիքների գնահատված կարիքների հիման վրա համատեղ մշակվել և իրականացվել է, ինչպես նաև շարունակվում է իրականացվել անհատական աջակցության ծրագրեր։ Բոլոր երեխաները շարունակում են ստանալ պետական աջակցություն, սեպտեմբերի 1-ին ընդառաջ տրամադրվել են պետական բյուջեով նախատեսված նյութատեխնիկական անհրաժեշտ պարագաները, գրենական պիտույքները, հագուստը, իսկ արդեն ձմեռային հագուստը կտրամադրվի նոյեմբերի առաջին տասնօրյակում։ Հաշվի առնելով ծնողների պատրաստվածությունը, նրանց 30%-ն արդեն ընդգրկվել է տնտեսական զարգացման ծրագրերում, խոսքը 16 ընտանիքի մասին է, համաձայն որի նրանց համար նախատեսվում է կազմակերպել մասնագիտական դասընթացներ, տրամադրել անհրաժեշտ գործիքներ տնտեսական գործունեություն ծավալելու համար։ Մյուսների հետ աշխատանքը տարվում է հետագայում տնտեսական ակտիվացման ծրագրերում ընդգրկելու նպատակով։ Պետք է նշեմ, որ կազմակերպությունների լուծարումից հետո գոյացած դրամական միջոցները ամբողջությամբ տրամադրվելու են Հայաստանի Հանրապետության մարզերում և Երևան քաղաքում պատվիրակման միջոցով ցերեկային աջակցման կենտրոնների ցանցի ընդլայնմանը։ Երևան, Կապան և Գյումրի քաղաքներում ճգնաժամային աջակցման կենտրոնների ստեղծմանը, խնամատար ընտանիքների թվի ավելացմանը, սոցիալական պաշտպանության շուրջօրյա հաստատություններից կենսաբանական կամ խնամակալի ընտանիք վերադարձած երեխաների ընտանիքներին տրամադրվող նյութական աջակցության, ինչպես նաև հաստատություններ երեխաների մուտքը կանխարգելող ծրագրերին։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում 2019 թվականի դեկտեմբերի 1-ից բացառությամբ Գյումրու թիվ 2 գիշերոթիկ հաստատության, որի դեպքում ուժի մեջ կմտնի 20 թվականի հունիսի 25-ից, իսկ Վանաձորի Մանկատան դեպքում 20 թվականի հունվարի 1-ից։ Պետք է նշեմ, որ իսկապես կառավարության այս որոշումը
մշակվել է երեխայի ընտանիքում ապրելու իրավունքը ապահովելու համար, եւ սա ամենևինչի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ նախարարությունը հրաժարվում է այս երեխաների հանդեպ իր պարտականությունից կամ սոցիալական աջակցման ձևերից, փոխվում է պարզապես այդ աջակցման ձևը, եւ նշեմ, որ 2020 թվականի բյուջեով մենք գրեթե երապատկում ենք ցերեկային խնամքի ծառայությունները ամբողջ մարզ Հայաստանի Հանրապետությունում 30 բնակավայրերում, նախկինում դա շատ քիչ համայնքներում էր, ավելի քան երապատկում ենք հաստատություն մուտքը կանխարգելող ծրագրերը 110 ընտանիքից, դարձնելով դրանք մոտ 350 ընտանիքի, և այս բոլոր ծառայությունները նաև պետք է իրականացնենք պատվիրակման միջոցով։ Ուստի խնդրում եմ հաստատել։ Տիկին Բաթոյան, ցերեկային խնամքի ծառայություն ասելով ինչ ենք հասկանում։ Պարոն Վարչապետ, ցերեկային խնամքի ծառայություն ասելով հասկանում ենք համայնքահենք ծառայություններ, որտեղ հասարակական կազմակերպությունների, այդ թվում պետական կառույցների, որովհետև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ շարունակում են գործել ցերեկային կենտրոնները, այդ թվում Գյումրիում, իսկ բոլոր մյուս մարզերում։ Այդ ցերեկային կենտրոններում ինչ են անում, երեխան գնում այնտեղ դասասովորում, ինչ անում։ Կան զարգացման տարբեր խմբակներ, անցկացնում է իր օրը, դասապատրաստում է իրականացվում, անհրաժեշտության դեպքում նաև սնունդ է ստանում, ծնողների ընտանիքների դեպքում կա խորհրդատվական ծառայություններ, աջակցման ծառայություններ, այսինքն այն ամենը, ինչը անհրաժեշտ է երեխային իր հասակակիցների հետ մեծանալու իր առօրյա։ Հիմա մենք այս ծառայությունն էլ ենք արտապատվիրակում հասարակական կազմակերպությունների։ Ծավալները մեծացնում ենք, նախկինում կար ընդամենը 1160 երեխայի համար, 20 թվականից մենք երապատկում ենք այս ծառայությունները։